Ով ինչ ասես կարասի, ով ու մուզես կարողա մեղադրել, հետո այդպես ոս կլինի, լավ բան մեր այդ օրենքն ուր մնաց, հա, չեմ ասկանում, ինչի չեք պատժում այդ տպագրիչներին, բանին, զրպարտիչներին։ Վստահ եղեք, որ մենք ընդամենը դատարկ բարերի հիման վրա ձեզ չենք բերման ենթարկի։ Լսի այդ ջահել, դուք ինձ բերման ենթարկել չեք կարող, ես ենքան կամ, որ ինքս եմ գալիս, ու գալիս եմ մենակ նրա համար, որովհետև հարգում եմ քեզ, չեմ ուզում խաթրիցը դուրս գալ։ Իսկ հիմա ես գնացի, վերջ։ Նստեք։ Շատ նստեցի։ Ժամանակ չունեմ, ես զբաղված մարդ եմ, ձեզ պես պարապ չեմ։ Հարգալից խոսեք ու նստեք։ Փաստեր ունեք։ Ձեզ եմ հարցնում, փաստեր կան։ Փաստերը բերեք, խոթեք աչքս, նստեմ, այնքան նստեմ, որ դուք էլ բեզարեք իմ նստելուց։ Ինչ-որ մի պատոնակ, մի աննասուն ուրացել է ինձ, անոնս է տվել, դուք էլ առանց հաշվի առնելու, թե ում հետ եք խոսում, որտեղից ինձ հասցրել բերել եք այստեղ։ Չեք հոգնում, քանի անգամ կարելի է, ամիսը քանի անգամ ես պիտի ձեզ մոտ ներկա գտնվեմ։ Տվյալ պահին ձեր իրավաբանին հարցաքննում են, ու եթե նա չհաստատե ձեր դեմ արված մեղադրանքները, դուք ազատ կլինեք։ Ոնց, իմ իրավաբանին էլ եք կանչել։ Այո։